Դերասան Արսեն Լևոնյանն ու դերասանուհի Թամարա Գևորգյանը միասին են։ Լուրը թերթը Եմ Լայֆի հետ զրույցում առաջին անգամ հաստատել է Արսեն Լևոնյանն ու նշել, որ ծանոթացել են նկարահանման հրապարակում։ Այլ մանրամասներ դերասանն այս պահին չի ցանկացել հայտնել։ Ավելի վաղ զույգն Ինստագրամում համատեղ լուսանկարներ էր հրապարակել, թողնելով առանց մեկնաբանության։ Նշենք, որ դերասանները համատեղ նկարահանվել են նույն նախագծում և համատեղ նկարահանումները հավանաբար դարձել են պատճառ նրանց մտերմության։ Դե ինչ, մենք շնորհավորում ենք սիրված զույգին ու նրանց երկրպագուներն ու հետևորդներն անհամբերությամբ սպասում են նրանց գեղեցիկ հարսանեկան արարողությանը։ Նշենք, որ երկու դերասաններն էլ ընդամենը ամիսներ առաջ են բաժանվել իրենց սիրելիներից։ Դե ինչ, սպասենք հետագա զարգացումներին, իսկ դուք միացեք մեր ալիքին։